Մեկ տարի առաջ Արմեն Սարգսյանը ձեռնամուխ եղավ մանկության երազանքի իրականացմանը, ունենալ այգի հայրենի Արցախում։ 7.5 հեկտարը հիմնականում նախատեսել է ընկույզի և հոնի համար, տանձի, խնձորի և դեղձի տնկիները փորձարկման համար են։ 450 ծառը դրել եմ, ինչի համար փորձեմ, որը ինչա ստացվում, հետո հետագայում շտացնենք։ Զարգացնենք, ուզում եմ զարգացնեմ Ղարաբաղ, շատ եմ նիսենց բաներ։ Նորատուն կայգին մեկ տարի անց ոչ միայն կանաչ է, այլև առաջին պտուղներն ունի։ Արդյունքը շատային է զարմացնում, բայց գաղտնիքներ չունի Արմեն Սարգսյանը։ Հողը պարարտացնում են գոմախպով, հետևողականորեն պայքարում վնասատուների դեմ։ Ովերը հարցնում է, չի հավատում, որ մին տարի այդ այգին, մեր 14-ն եք մոգ այդ այգին գցել, մին տարի մի քանի ամիս է։ Կարծում եմ, 3 տարից հետո մոգ կստանանք մեր արդյունքը։ Էկոլոգիապես մաքուր գյուղ մթերքը մրցակցությունից դուրս է, ասում է մենատնտեսը։ Երկար տարիներ արտերկրում ապրելով է համոզվել Արցախն այս արցում շահեկան դիրքում է։ Պարզապես պետք է անհրաժեշտ քանակ ապահովել և դուրս գալ միջազգային շուկա։ Մեզ պետք է շատացնել, որովհետև մին տոննա, 5 տոննից չեն գալուս, մին 100-150 տոննա, որ մեզ բերք լինի, մեզ պետք է դուհանած, իրանք կգան մեզի գտնեն։ Սեփական բերքը հայրենադարձ գործարարը կվերամշակի տեղում։ Կարասնի գյուղում արտադրամաս կունենան, որտեղ կպատրաստեն պահածոներ ու մուրաբաներ։ Գյուղի ժողովուրդը ուրիշտեղ չի աշխատեն, ուրիշտեղ չի գնան, ստեղ տեղում աշխատցնեք այդ զավոդը, ինչը արտադրիք, հանեք դուրս, ես ասախ իմ ուզածս։ Շուտով այգին կընդլայնվի ևս 2 հեկտարով։ Այստեղ Արմեն Սարգսյանը տնտեսություն է հիմնել, հարևանությամբ մշակում է բանջարեղեն, ընտանիքով կվերադառնան և կապրեն Արցախում։ Ես զգում եմ ինձ հայ։ Էսա։ Ես բազարն եմ գնում հայերեն խոսում, որտեղ գնում հայերեն խոսում, ես ուրախանում եմ իմ ազգը, որ մոտս է, ուրիշ լեզու չեմ սկանում։ Էսա իմս։ Ես այմ երեխեքս գան հայկական դպրոց գնան, իմ երեխեքս գան հայկական մանգա պարտեզ գնան, ես այմ ուզածս, հացո իմ երեխեքս իրանց հայրը սերին են, իրան ազգը սերին։ Ներդրումներ անելուց առաջ Արմեն Սարգսյանը պարտք ուներ հայրական գյուղին։ Հենց նրա ջանքերով 2016-ին Միրուշենում վերխոյացավ հայրենական մեծ պատերազմում և արցախյան գոյամարտում զոհվածների հուշարձանը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր